Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Գվայի հետ Տիկին Էլիբեգովա 44 օրյա պատերազմի մասնակից զինվոր է թիրախավորվել, մարդ, ով ցանկացել է եւ պաշտպանել է իր հայրենիքն ու իր պետականությունը, այսօր այդ պետականության ներքո խոշտանգում են քաղաքացուն եւ զինվորին։ Ինչ դիտարկումներ ունեք բացի 44 օրյայի մասնակից լինելուց եւ Արցախում ծառայելու, Սամվելի վերաբերում նաեւ նշեմ, որ երբ որ անցած տարվա սեպտեմբերին էթնիկ զտումները սկսվեցին եւ արցախցիների մեծ հոսք սկսվեց, նախաձեռնեցինք այսպեսի օգնության, հա, առաջին օգնության նախաձեռնություն սկսեցինք, ես անվերը մեր կամավորներից է եղել, որը նույնիսկ վատ առողջական վիճակում գալիս էր եւ շարունակում էր օգնել, որպեսզի ինչ-որ բանով օգտակար լինի, հա, որպես քաղաքացի, որպես մարդ։ Եվ սա, ես կարծում եմ, Սամվելին ամենապարզ բնորոշող բաներն են իր սրտացավ քաղաքացի լինել առաջի հերթին, եւ այդ բոլոր հիմարություններն ու զրպարտությունները, որ իրա մասին տարածում է իշխանական քարոշչությունը, ես ձեզ վստահեցնում եմ, որպես մարդ, որ իրան անձամբ ճանաչում է, որը իր հետ միասին իրեր էր կրում եւ ամեն կերպ օր ու գիշեր միասին ենք փորձել ինչ-որ բան անել, դա բացարձակ սուտ է։ Այսինքն իր կերպարը մարդկային, հրաշալի երիտասարդը, որը ունի արժեքներ, որը ունի պատկերացում ինչա հայրենիքը, ինչա պետությունը, եւ իր դիրքորոշումը հաճախակի նաեւ եւ բավականին սուր կերպով արտահայտում է, երբ որ հանդիպում այն մարդկանց հետ, որոնք այդ արժեքները ոչ միայն չեն կրում, որ նահարում են, այլ նաեւ ամեն կերպ փորձում են հասարակությանը համոզել, որ հոգանցնելը դա նորմալ է, Արցախից հրաժարվելը դա նորմալ է, եւ դրանցից մեկը Հակոբ Ասլանյանը, որը իբր ներկայանում է 44 օրյա պատերազմի մասնակից, դա շահարկում են, հա, անընդհատ, բայց այստեղ պետք է հասկանալ, որ մարդը իր բերանով անձամբ ասել է, որ ինքը հենց երկրորդ օրը շարքից դուրս է եկել հենց առաջի օրը, հա, այսինքն ուրճացնել եւ փորձել խղճահարություն հարուցել այդ 44 օրյա պատերազմի մասնակից լինելով, դա չի աշխատում, այդպես չի։ Տիկին Էլիբեգովա, նաև կցանկանայի անդրադառնայք իշխանության ներկայացուցիչների տարբեր գրառումներին, որոնք նախորդել էին այս խոշտանգման դրվագին եւ որոնք տեղ էին գտել քաղաքացիական պայմանագիր իշխող կուսակցության էջում, նաեւ մերձիշխանական տարբեր կայքերում, այս արձագանքը ինչպես է գնահատում, երբ քաղաքացուն կոնկրետ համարում են, կոչում են ոչնչություն պատվեր կատարող մի քաղաքացու, որը 44 օր նաև իրենց է պաշտպանել։ Վախ, վախ ու թուլություն։ Այսինքն նման գործողությունները անօգնական ձեռնաշղթաներով մարդուն խոշտանգելը, դա այդ ինքնահաստատման փորձերը այդ ունի, հա, քաղաքական դաշտում, դա միայն վախի եւ թուլության արտացոլանք է, որովհետեւ ուժեղ իշխանությունը, ինքնավստահ իշխանությունը նման գործողությունների, նման ստորությունների չի գնում, որովհետեւ վախենալու բան չունի։ Այսինքն դա նշանակում է, որ իշխանության շարքերում մյուս պատգամավորներ լինեն, այսինքն երկրորդ էշելոնի ինչ որ ներկայացուցիչներ լինեն, իրենք արդեն հասկանում են, որ սա հասարակության կողմից իրենց գործողությունների արժանի արձագանքը լինելու է, մեկ չէ, երկու չէ, դառնալու է massայական, եւ իրենք բնական է, որ դրանից վախենում են, եւ բնական է, որ փորձում են վախացնել, բայց դա արդեն հնարավոր չի, որովհետեւ մենք տեսնում ենք 6 տարվա ընթացքում ինչքան էլ փորձել են, չի ստացվում, միայն շատացել այն մարդկանց քանակը, որոնք եւ հանրային պարսավանքի են ենթարկել եւ ամեն կերպ դիմադրել են այդ քաղաքականության։ Հետևաբար իրանց վախերի արտացոլանքն է, իրանց բարդությունների, իրանց ինքնարտահայտման, ինքնահաստատման փորձերի արտացոլանքը, որը այլևս նույնպես չի աշխատում, այլ հակառակը ցույց է տալիս, որ իրենք վախենում են։